Պատգամավորականի երկամյա գործունեության ընթացքում անկախ պատգամավոր Էդմոն Մարուկյանն ազգային ժողովում պահպանում է առաջատարի իր դիրքը, ամենաակտիվ պատգամավորների ցուցակում գտնվելով երրորդ հորիզոնականում։ Աշխատելով ազգային ժողովին կից գործող միանգամից 3 հանձնաժողովներում, Էդմոն Մարուկյանի ծանրաբեռնվածությունը գնալով մեծանում է, սակայն Վանաձոր ժամանելուն պես պատգամավորը կազմակերպում է իր հերթական հանդիպումն ու քաղաքացիների ընդունելությունը։ Հավետիկ Իսահակյանի անվան Վանաձորի թիվ 2 միջնակարգ դպրոցի ուսուցչական կազմին Էդմոն Մարուկյանը օտար չէ, նաև այն պատճառով, որ վերջիններից հավաստմամբ իրենք ուշի ուշով հետևում են նրա արդյունավետ գործունեությանն ու հիանում քաղաքական ակտիվությամբ։ Նախ բոլորս ուշի ուշով հետևում ենք իր աշխատանքին, շատ հաճելի է, որ մենք նման պատգամավոր, նման համբյուրներ երկուսն էլ ինձ թվում է շատ արդյունավետ են։ Հերոստատեսությամբ մենք լսում ենք ձեր խոսքը, դուք պարբերաբար այն հարցեր, ինչ որ ուզում է մեր ձեր տարածաշրջանում, մեր տարածաշրջանում դուք բարձրացնում եք այդ հարցերը։ Մտահոգություններն ու հարցադրումներն ինչպես միշտ շատ էին, ուսուցիչներին նախ հետաքրքրում էր քեսաբահայերի ներկավիճակն ու նրանց անորոշ ապագան։ Մի խումբ պատգամավորների հետ Էդմոն Մարուկյանն առաջիններից էր, որ բարձրացեց քեսաբահայերի տեղահանության հարցը և մաս կազմեց Լաթաքիա այցելած պատգամավորական խմբի։ Այստեղ ապաստան է գտել 670 ընտանիք, ավելի քան 2000 հայ, որոնք տարհանվել են քեսաբից և հարակից 10 գյուղերից։ Հույս կա, որ սիրիական բանակը կազատագրի հայաբնակ քաղաքը։ Տները թալանված են, ավիրված, ինչը անելանելի կացության մեջ է գցելու մեր հայրենակիցներին։ Որ ասեմ, միայն հայերի համար է քեսաբը գրավել, դա սխալ է, բայց մյուս կողմից ակնհայտ է, որ Թուրքիայի համար հաճելի չէ իր սահմանի վրա ունենալ ոչ բարեկամորեն տրամադրված կամ եղերնի հիշատակով ապրող մեծ հայկական հարց։ Եթե համար մի զարկով երկու խնդիր են լուծել։ Հարցնչեց նաև Վանաձոր Քիմպրոմի գործարկման կուտակված պարտքերի և վերջապես դրա հավանական վերագործարկման վերաբերյալ։ Էդմոն Մարուկյանը տեղեկացրեց, որ ըստ իրեն հասած տեղեկության, արտասահմանյան մի կազմակերպություն պատրաստ է վճարելու ոչ միայն կուտակված աշխատավարձերը և կոմունալ վարձավճարները, այլև թարմացնելու ընկերության տեխնիկական բազան, աշխատատեղերի քանակը հասցնելով 1500-ի։ Պատկերացնենք, եթե դա լինի Վանաձորում, մեր քաղաքը ուղղակի սկսի շինչել։ Ես ասեմ, ամենաշատ արտագաղթած մարզը և Վանաձորը որոշ տեղանքներում ամենաշատ արտագաղթած քաղաքը։ Ամենացավոտ խնդրի արտագաղթի մասին ուսուցիչները եւս ցավով են խոսում։ Էդմոն Մարուկյանը տեղեկացնում է, պետք չէ մեծ ակնկալիքներ ունենալ այս ուղությամբ, որպեսզի հետագայում հիասթափությունը կրկնակի չլինի, քանի որ չկա այնպիսի հստակ մեխանիզմ, կոճակ, որը կիրառելով կկանգնեցվի արտագաղթը։ Դրա համար հարկավոր է տևական ժամանակ ունենալ կայուն ու հզորացող տնտեսություն։ Դրա համար մենք պետք է որպես քաղաքացիներ լինենք շատ զգոն, հետևենք մեր կոմից ընտրված մարմինների գործունեության և արդար պահանջենք, որպեսզի նրանք գործեն իշխան մեր երկրի, մեր քաղաքացիների։ Մյուս գլխացավի մասին՝ Պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգ։ Ընդդեմ օրենքի սահմանադրական դատարանում հայց ներկայացրած պատգամավորներից մեկն էլ Էդմոն Մարուկյանն էր։ Սահմանադրական դատարանն արձանագրել է օրենքի կոպիտ խախտումներ, այն որակել հակասահմանադրական։ Մինչև սեպտեմբերի 31-ը ազգային ժողովը պետք է վերանայի օրենքը, իսկ առայժմ այդ նպատակով կգանձվեն սահմանված գումարները, սակայն եթե օրենքը այդպես էլ չհաստատվի, պատգամավորը համոզված է, որ գումարներն անպայման կվերադարձվեն։ Այսօրվա կենսաթոշակային համակարգը իրեն չի արտահանում։ Հիմա ո՞ն եք մայր, հայր, ինչքան են տոշակ ստանում։ Ինչքան։ 30-30 000 ստացող եք, ասենք իքսում 30 000, միջին։ Այդ տոշակով նարավոր է, նարավոր չէ։ Հիմա կա հետևյալ բանը, ամբողջ աշխարհում մեկ, Հայաստանում չի մեկ։ Ուտակ բանը, կենսաթոշակային համակարգերը վերանայվում են եղած։ Դա սերունդների համերաշխության արդյունք, այսինքն որն է միտքը, որ ես սերունդը գալիս վճարման, ձեր սերունդի համար դուք վճարել եք, մի սերունդի համար ուտեց գնում են, չէ՞, բայց քանի որ ծնելիություն ենք ունենում, դեմոգրաֆիական խնդիր կա, երբ որ մենք գնանք թոշակի անցնենք կամ դուք, ավելի քիչ աշխատող մարդա լինեմ երեկում, քան որ հիմա կա, հետեւաբար այդ ավելի քիչ աշխատող մարդկանց վճարած գումարից հնարավոր չի լինելու ձեզ թոշակը, հետեւաբար պետք է ինչ-որ ռեֆորմ անել, ես գաղափարել ես համաձայն եմ, դա ընդհանրակելի է, բայց ինչպես անել, ինչ ռեֆորմ անել, ինչ համակարգ ներդնել, այդ դա լուրջ հարց է, գումարները անհնարավոր չէ, գումարները դրանք անգամ բանը որոշ գործատուների մոտ անգամ փոխանցված չէ, դրանք պահել են, բայց չեն փոխանցել, որովհետև չկան ֆոնդերը, չեն ընտրել ֆոնդեր մարդիկ։ Հաճախ ես տեսնում ու հպարտության վերլուծում, որ դուք ազգային ժողովը միշտ հարցադրումներ ունեք, գրագետ ու խելացի հարցադրումներ, հենց այնպես, որ հաճախ ասում են
գոչակսեղողների չէ, ձեզ գիտական մտքի բռիչք եմ ցանկանում, ձեզ ցանկանում եմ, որ այն օրենսդրական ակտերը, այն օրենքները, որոնք նշվում են ազգային ժողովում, ձեր ակտիվ մասնակցությամբ իբրեւս մեր ժողովրդի լինի, որ մենք իսկապես սիրենք մեր հայրենիք ու երբեք չմտածենք մեր հայրենիքից գնալու մասին։ Շնորհակալություն, ձեր դերը շատ մեծ է, 10 կիլո այնպիսի սերում, որը որ չի գնա երկրից, կմնա ստեղ, այնպիսի արդյունք կստեղծի, որ մենք թոշակառու լինենք, հպարտ ապրենք Հայաստանում։ Հրայր Հակոբյան, Ելենա Սականյան, Լոռի հեռուստաընկերություն։